Merdam meç menk orinaganutyunu kahastadenk arants joghurtin vakhesnelu. Ես համոզված եմ, որ 24-ից սկսյալ ոստիկանությունը եւս իր մեջ ուժ գտնելու է եւ միանալու է ժողովրդին։ Ողջույն բոլորին։ Շնորհակալություն։ Եվ վերջում մեկանին ուզում եմ տեղեկացնել, որ Բարսաստիճան ոստիկանների ներկայությամբ այստեղ ես տեսա Աշխիրակի փող ոստիկանապետին, հուսով եմ անձնական պատասխանատվություն ինքը կգրի դրա համար, իրենց ներկայությամբ դանակահարվեց հիմնադիր խորհրդարանի պատգամավոր Հրաչիկ Միրզոյանը, այնքան հապաղեցին հանցավոր անտարբերության, ծառայական պարտավորությունների չկատարման պարագայում աչքի առաջ դանակահարվեց մեր պատգամավորը։ Ես կարծում եմ, սրա համար դուք, պարոնակ ոստիկաններ, մանավանդ Բարսաստիճան, անձնական պատասխանատվություն պետք է կրեք, ու դա պետք է ոչ չուշանա, չկրեք այս ռեժիմի օրոք, կրելու եք ապագայում։ Ես ավելացնեմ, այսօր մամուլը մեզ լիարժեք լուսապանում է, ես մոռացա իմ խոսքի մեջ կազմակերպական նաև մի ինֆորմացիա փոխանցելու, որ մեր ժողովրդին հիմիկվանից կոչ եմ անում պատրաստվելու, 24-ից սկսյալ ուսաբարգերը պատրաստել, ուսաբարգերում մեջ ունենալ առնվազն 3 օրվա 4 սնունդ, ինչպես ասում են սուղ պայոք, պատրաստվեք ժողովուրդ, հույսը մենք ենք, ոչ մի մեկի վրա մենք հույս տնողը չենք։ Ես չեմ կասկածում, որ մոբիլիզացիան օրեհոր մեծանալու է և հակառակորդին ձունգի ենք բերելու։ Հաջողություն բոլորիս։ Սա ազգային ազգական պայքարը։ Չի ազգան այն կդի, փողը տվեղ էր։ Կազգնակ, ես հիմա էր այն։ Իրա փողքեն տվեղ մի լոգա։ Հանա հետ ար։ Թողենք ու մենք ազգիկ ճանայք։ Հանա, հանա ազգիկ ճանայք։ Ազգային ժողովում։ Ուրեմն ազգային ժողովում, ազգային ժողովում նստած են։ Ազգային ժողովում, ազգային ժողովում։ Հավաքված են մարդիկ, որոնք գերեքում, գերեքել և գերեքում են ժողովուրդին։ Մենք գերեքողների հետ գործ չունենք։ Ազգային ժողովը մեր ցանկոր ազգային ժողովի մասին է գործում։ Այս անգամը գնա նորմալ ծավալ է։ Նորմալ է։ Եթե ամ ոստիկան դուք քաղաք ու այդ ոստիկանների անդրադառնում։ Я дам 7 стилов.